Բարի լույս Գործեն Գերջան Բարի լույս հրաշք մարդ Բարի լույս պայծառ արև ու բոլոր արևներին բարի լույս որովհետև մենք այս պահից արդեն եթերում ենք համոզված ենք որ մեր լավ տրամադրությունը միացրել եք նաև ձեր լավ տրամադրությունը Համոզված ենք որ մեր լավ տրամադրության ներքո հասցրել եք արտանալ որովհետև ես գիտեմ թե որքան կան այն մարդկանց հա որքան շատ մարդիկ կան ովքեր դժվարությամբ են արտանում բայց հենց մեր ձայնը լսում են հատկապես տեսնում են որ մենք արդեն սրճում ենք եւ ժպտում ենք եւ պատրաստում ենք երաժշտություն նվիրելը արագ արտանում է, որովհետև գիտեն թե ինչ հետաքրքիր բովանդակալից եւ պոզիտիվ հաղորդում է սպասվում։ Եթե ձեր տանը չի աշխատում սուրճ եփելու այդ սարքը, ապա մի տխրեք ուղակի, հա, enjoy-ը, այն վայրն է, որտեղ կարող են ձեզ շատ արագ հրամցնել ու ներկայացնել աշխարհի ամենահամեղ սուրճը եւ ոչ միայն, նաեւ նախաճաշի համար նախատեսված ամենահամեղ առավոտյան ուտեստները, երեկոյան ճաշի ընթացքի համար նույնպես, այնպես որ վայր, որտեղ առավոտները եւ ոչ միայն, նաեւ ամբողջ օրը կգտնենք ամենահամեղը։ Ես կարծում մեն նույնիսկ անունն իր փոխարեն ասում է enjoy վայելիր վայր որտեղ կարելի է ուղակի այցելել եւ վայելել թե աուրան թե դրամատրությունը թե ուղակի այն ուտեստերի ցանկը որոնք որ հա ներկայացվում է մենյուի մեջ Դե քանի որ սուրճը կա, տրամադրությունը կա, արտնացել ենք ամեն ինչ պատրաստը եւ առավոտյան ամենալավն է եւ ամենաարագ է, հա, ամենաարագ տարբերակով է աշխատում արդու ուղեղը եւ կարողանում է ինֆորմացիան վերցնել, պահպանել, այնուհետեւ հետո պրակտիկորեն օգտագործել, ժամանակն է եթերը տրամադրելու բժշկական գիտությունների դոկտոր Աշոտ Աշոտյանի խնդրեմ եթերը ձերն է։ Բոլորդ արգելի բարեկամներ Այսօր խոսենք դեղաբույսերից եւս մեկի մասին, որը շատ հրաշալի բուժական հատկություններ ունի եւ որոշ գրականության մեջ գրված է, որ այն բուժում է 99 տեսակի հիվանդություն։ Խոսքը վերաբերում է սրոհունդին։ Սրոհունդը դա ռուսերեն զովերաբոյ, զովերաբոյ աբիկնավենի սրոհունդ սովորական հիպերիկոմ Piperrozitis, da latineren. Հարգելի բարեկամներ, սրոն դազգիների ընտանիքին պատկանող 30-ից մինչև 60 սանտիմետր բարձրության բազմամյա խոտաբույս է. Կան սրոհունդի բազմաթիվ տեսակներ, որոնք գրեթե բոլորն էլ ունեն բուժական նշանակություն, սակայն ընդունված է գիտական բժշկության մեջ սովորական սրոհունդը կամ սրոհունդ ծակոտկեն այսպես ասած, բայց ասում են սովորական սրոհունդ։ Սրոհունդը ունի շատ հզոր բուժական հատկություններ, որի համար ժողովուրդը նրան հին ժամանակներում տվել է աստծո ողորմություն, աստծո պարգև անվանումը, որովհետև մտածում են, որ աստված ժողովրդին տվել է մի հզոր զենք, որով նրանք կարողանում են պայքարել կախարդների եւ սատանաների դեմ։ Բնականաբար կախարդներ եւ սատանաներ եղել են, չեն եղել, ես չեմ կարողացել, բայց այնպիսի դաժան ծանր հիվանդությունների դեմ, որոնք սատանայից ավելի վատն են։ Օգտագործում է բույսի սրոհունդի վերգետնյա մասը։ Արմատները չեն օգտագործում հիմնականում ծաղիկները, տերևները, որոնք հավաքում են ծակման շրջանում։ Ինչպիսի հատկություններ ունի բույսը, շատ բուժական հզոր հատկություններ եւ գրեթե օգտագործում է բժշկության բոլոր բնագավառներում, ընդունված է համարյա աշխարհի բոլոր երկրների, ինչպես ժողովրդական, այնպես էլ գիտական բժշկության մեջ։ Սրոհունդը օգտագործում են աղեստամոքսային համակարգի հիվանդությունների, միզապարկի, միզուղիների, ունենալով միզամող, քրտնամող, քարամող, լեղամող, ջերմ իջեցնող, ցավը հանգստացնող հատկություններ, հակաբորբոքի ժամանակարևորը, նա լայն, այսպես ասած, մասշտաբ է գրավում բուժման ասպարեզում։ Սրոհունդը լինելով հզոր հակաբորբոքիչ միջոց, օգտագործում է այրվածքների երկրորդ, նույնիսկ երրորդ աստիճանի այրվածքների ժամանակ սրոնդի եպուկով եւ թուրմով դնում են թրչոցներ, որը ունի հզոր
ակաբորբոքիչ մանրեա սպան հատկություն եւ կանխում է տարախի գոյացումը, այսինքն պաթոգեն միկրոբների աճը կասեցնում է եւ նպաստում է վերքերի արագ լավացմանը, վերքերի արագ հատիկավորմանը գրանուլացիային, որը վերքի մակերեսը պատմում այն առողջ արնոտ հյուսվածքով, որը եւ գրանուլացիան է, որ առաջացնում է բուժում։ Սրունդը օգտագործում է նաև մանկաբարձ գինեկոլոգիական պրակտիկայում լայնորեն քիթ կոկորդ ականջ բժշկության մեջ, վիրաբուժության մեջ, նրանից պատրաստված այդ հզոր պատրաստուկները, որոնք օգտագործում են հաբերի ձևով, սրսման ձևով եւ այլը, տալիս են շատ մեծ արդյունավետություն։ Օգտագործում են բերանի խորոչի, պոդագրայի, հոդաբորբերի, ռեմատիկ արթրիտների ժամանակ, դիզինտերիայի, դեղնախտի, այս բոլոր պարագաներում սրոհոնդի արդյունավետությունը լինում է շատ մեծ։ Կարևոր նշանակություն ունի նաև սրոհոնդի յուղը, ինչպես կարելի է սրոհոնդի յուղ ստանալ, վերցնում եք թարմ ծաղիկները, մի փունջ կամ մի ճաշի գտալ, լցնում եք 200 միլիլիտր սովորական ձեթի մեջ կլինի արևածաղիկի, ձիթապտղի եւ այլը, ինչի մեջ որ լինի ձեթի մեջ, թրմում եք երկու շաբաթ հաճախակի թափահարելով եւ ձեթը պատրաստ դու կարող եք համել եւ օգտագործել տարբեր հիվանդությունների բուժման համար։ Լավ արդյունք է տալիս տամոքսի եւ 12 մատնյա աղիքի խոցային հիվանդության ժամանակ, հատկապես երբ որ զուգորդում են զվերաբոյի, զուգորդում են կարտոֆիլի հյութի կամ կտավատի ձեթի հետ, համատեղ ավելի արդյունավետությունը մեծանում է։ Սրոհոնդը օգտագործվում է, նրա եփուկը օգտագործում է ստամոքսի եւ 12 մատնյա աղիքի խոցային հիվանդության ժամանակ, հատկապես նրա յուղը, մեկ ճաշի գտալ յուղը օրեկան 3 անգամ ուտելուց հետո, նշում եմ, խմելուց 2-3 շաբաթվա ընթացքում ստացվում է լիարժեք բուժում եւ բարձրանում է օրգանիզմի տոնուսը, վերանում են բխկոցը, տհաճ համը, ցավերը, ստամոքսի որովայնի շրջանում եւ այլը։ Սրոհոնդը օգտագործվում է նաեւ ասեցի գերթթվային գաստրիտների բուժման համար, նրա եփուկը խմում են կես թեյի բաժակ օրը 3-4 անգամ ուտելուց հետո, 3-4 շաբաթ օգտագործելուց թթվությունը օրգանիզմում, ստամոքսում վերանում է։ Սրոհունդի փոշին, ծաղիկներից պատրաստված փոշին կարող են լցնել տարախակալված վերքերի վրա, ֆորունկուլ, կարբոնկուլ, էկզեմա, որքին եւ այլ մաշկային հիվանդությունների վրա, բացի շախտալուց, եթե բաց վերք է, ապա նաեւ թրշոցների ձևով նպաստում է վերքերի արագ լավացմանը։ Դու կարող ես օգտվել սրոհունդից, չկա մի հիվանդություն, որի ժամանակ այն չօգտագործվի, հատկապես սրտային հիվանդությունների ժամանակ, նա մեծացնում է սրտի զարկերի ամպլիտուդը, ուժեղացնում է սրտամկանի կրծքումը, բարձրացնում է այրյան ճնշումը։ Չմոռանաք, որ սրոհունդը բարձրացնում է այրյան ճնշումը եւ բարձր հիպերտոնիկ հիվանդներին սրոհունդը, այսպես ասած, օգտվելուց այդ բույսից պետք է լինեն շատ ճնշումներ, որովհետև նա ճնշումը բարձրացնում, իսկ բնականաբար հիպերտոնիկ հիվանդները որոշ ճնշումը ցածր է, լիարժեք կարող են օգտվել սրոհունդից։ Հարգելի բարեկամներ, եթե կունենաք հարցեր վերաբերող թեմային, կարող եք ինձ զանգահարել հեռախոսի համարագրատը էկրանի վրա, ես ձեզ սիրով կպատասխանեմ, իսկ բուժման համար կարող եք դիմել Պուշկինի 38, նախորոք զանգել պայմանավորվելով։ Նորից եմ կրկնում, այդ բոլորը գրված են իմ գրքերում
Գիրքը կոչվում է Ալկամա, ձեզ հաճախակի ցույց ենք տվել այդ գիրքը, և այստեղ ներառված 170 հիվանդություն, բոլոր բույսերի նկարները կան այս գունավոր պատկերազարդ ատլասում, գրված են տակի 3 լեզով, հայերեն, ռուսերեն, լատիներեն, գիրքը ունի 40 լեզու բառարանը, ավելացրած այդ 3-ին նաև անգլերենը, բացի այդ ունի հավելված, որտեղ կան ևս բազմաթիվ բուժումներ, խորհուրդներ, սկսած ծառերի բուժումից, ատիկա բուժությունից, միզաբուժությունից, կաթերիս տարբեր տեսակի այցիկա, տեշիկա և այլը։ Առողջություն ձեզ, մի շնորհ հանդիպում։Առողջության մասին մտածելը շատ կարևոր է, բայց մեկ-մեկ մեզ թույլ ենք տալիս այնպիսի գայթակղություններ, որոնք մեր քինքին են, հա, շատ հատուկ ու ասում ենք քաղցրակեր է շատ, այդքան շատ մի կեր, որովհետև կարող ես վնասել առողջությունը տատանել, մի խոսքով, մի հետևեք այդ ամենին, հետևեք ձեր սրտի ցանկությանը և թող այն ամենահամեղ քաղցրը կարողանա բարձրացնել ձեր տրամադրությունը։ Եվ առհասարակ նկատել եք, երբ ինչ-որ մեկին հյուր են գնում կամ հանդիպման, եթե չգիտենք, թե ինչ պետք է տանենք, շատ լավ գիտենք, որ միևնույն է, շոկոլադի տարբերակը կա ու կա, դա միշտ աշխատում է, միշտ կարելի է դիմացին նվիրել քաղցր։ Իսկ եթե այդ քաղցրը ունենում է գունավոր փաթեթավորում կամ այլ տոնական գեղեցիկ փաթեթավորում, դա ավելի է հեշտացնում մեր գործը և մեր սիրելին կամ հարազատը դրանից իրեն ավելի լավ է զգում և հաճելի է լինում։ Ինչևէ, շնորհակալություն Սովրանո ընկերությանը, որը ներկայացնում է Սորինի ապրանքանիշը Հայաստանում, ունի իտալական որակ, առանձնանում է պնդուկի միջուկով կոնֆետով և առհասարակ բոլոր տոնական առիթներին հարում է մեր սեղանը։ Դե ինչ կարճատև գովազդային դաթար ձեզ համար, արագ պատրաստեք և միացեք մեզ։ Շարունակում ենք մեր ծրագիրը բարի առավոտ Աստծուն եւս մեկ անգամ բոլորին եւ եկավ այն պահ, երբ տաղավարում արդեն կարող ենք ողջունել մեր տաղանդավոր հյուրերին, համոզված եմ, որ լինելու է երաժշտական, հետաքրքիր ու նաեւ բացառիկ։ Փոքրիկ հուշումներով ես խոսում։ Ակնարկներով ես։ Ակնարկում ես եւ թողնում ես կարեւոր էստաֆետը իմ վրա։ Իհարկե, որտեւ ու ներկայացնես արդեն հյուրերին։ Լավ, ուզում եմ այսպես ներկայացնել, հա, ես անեմ ներկա և հասկանանք, ովքեր են այստեղ և արդյոք ունեք բացակամարդ և վերջապես ներկայացնենք, թե ովքեր են նրանք և ինչու են այդքան սիրված և սպասված բոլորի կողմից։ Շատ լավ։ Ծյոմ, ներկա ես թե բացակա, ներկա, ջուջո, Hey! Emma! Nerka! Arevo! Pasaka! Vons! Hargeri Pajar! Liftum! Liftum namanatsel! Ընդհանրապես tu namanatsel! Ես հասցրեցի դուրս գամ։ Ահա, այստեղ մեր տաղավարում on play, հա, խումբն է, Ծյոմը, Ջուջոն, Էմման և Արևոն, ով մնացել է լիֆտում, եթե դու հեռախոսով դիտում ես մեզ, կես ով մնացել է։ Չէ, ինքը չի մնացել տանը, վաղուց ամուսնացած է։ Բարի լույս ընկերներ։ Բարի լույս։ Ձեր մոտ միշտ է սենց ուրախ խմբում։ Միշտ։ Ավելի ուրախ է, ավելի։ Սենց հիմա դաշը կարելի ասել տխուր էր միքի։ Ավելի ուրախ է լինում։ Ես իրականում, քանի որ տեսել եմ, թե ինչպիսին են նրանք լինում, թե բեմում, թե բեմը հարթակի ետևում, թե բեմից դուրս, ես գիտեմ, որ միշտ պոզիտիվ են։ Լավ եք։ Շատ լավ, դուք ո՞վ եք։ Այս լակում եմ հեսագալու, շատ լավ եմ։ Ես փորձեմ նախ անհատապես հասկանալ, ով ինչպես է և ինչպիսի առավոտներ է ունենում ու անդրադառնամ ձեր կարիերային և տեսահոլովակին։ Էմմա, սկսենք քեզանից, ինչպիսին են լինում քո առավոտները։ Ասեմ, որ ես առավոտները խմբում միակն եմ, որ արթնանում եմ շատ շուտ և միանգամից ինձ ոնց որ օրս ինձ շատ շուտ է սկսվում, որ ես զարթնում եմ, մենք ունենք չատ իրականում, չատում ես գրում եմ ձայնային SMS-երը, բնականաբար ես շատ ձայնային եմ, բոլորին ինձ տրիվոգա եմ գցում, հետո իրանք չգիտեմ, ժամը 1-ին, 12-ին ու զարթնում են, ես ուզում ասեմ, որ իմ օրը շատ շուտ է սկսվում և շատ պոզիտիվ։ Այդպես։ 1-ին եւ 12-ին ովա, 1-ին արթնանու, 12-ը։ Չէ, Ծոմը 1-ին արթնանու, Ջուջոն 12-ին։ Ջուջոն մի ժամ։ Ջուջո դու ոնց որ ես լիսուներից լինես, հենա մի րոպե խապ։ Հեսա եթե խոսանք, Էմ ջան։ Չէ, իրականում ուշ ենք արթնանում, որովհետեւ քանի որ գիշերները ես Ծոմն էլ շատ ուշ ենք քնում, շուտ են քնում Արևոն եւ Էման։ Դուք ավելի շատ եք աշխատում, քան Արևոն ու Էմա։ Չէ, ուշ ենք դե գալիս տուն, ասենք համերգներից հետո, բայց նաեւ ես ու Ծոմը
դրանից հետո մի հատ կինո ենք նայում, այն որ մի հատ խոր իրար հետ հակիսվում ենք ինչ-որ մտքերով, իրանք քնած են, գիշերը մենք ենք ասենք գրվում չատում, այն որ կինոից ենք խոսում, իսկ առավոտյան Էմանու Արևոն են ավելի շատ արձագանքում։ Այդպես, կարելի ասել օրը սկսվում է շատ լավ, օրը սկսվում, չէ, իմացանք ինչպես ավարտվում, ինչպես է սկսվում, որ Արտանանում ինչպես է սկսվում ինֆորմացիայով լի, որովհետև Էման չի թողում ինֆորմացիա պատահել։ Էման լավ երազներատերում առողջ է ու աշխարհի լուրերը մի անգամից ունես քո չաթում, որտեղ շատ լավ է սկսվում ու լավ լուրերով հիմնականում։ Իսկ որպես երկարվեստի մարդի, որ Արտանանում եք, ունենք ես այդպեսին եմ, չնայած ես երկարվեստի կապ չունեմ։ Երաժշտությունը միացնում ես ու այսպես պատրաստվում ես, թե չկա է։ Չէ, ես օրինակ չեմ միացնում երաժշտություն։ Իմ մոտ էլ ես շատ քիչ եմ կարող ասել։ Ավելի ուշամի, կարելի ասել, արտանալու մի ժամ հետո կարող է արդեն մեյքափ անելուց, այդպես մեյքափ անելուց մեյքափ անելուց։ Լավ, իսկ ինչ երաժշտությունը հիմա ձեր հեռախոսներին, որ հաճախ լսում եք, կամ մեքենավարում եք մեքենաների մեջ։ Մեքենա։ Արևոն ամենակ վարում։ Արևոն ես փաստի առաջ կանգնեցինք մեր, չկաս կարևոր թեմաները չեն կարողանում գնալ։ Չեն կարողանում ասել ինչա մեքո մեքենայում։ Հաճի Արևոն չկա, չենք կարող այդ հարցը։ Հաճիում լավ, դու պատմիր քո ցերեկոներից։ Ես բնականաբար այն որ ասում եմ յակարդա։ Զակրիվայ գլազը, когда отрываю глаза այդ մոմենտն է, չէ։ Արևոցյան դե զարթնում ժամը 1-ին, եթե արևոցյան գոյան խոսի։ Ինչի, որովհետև երբ որ դաժե համերգներից վերադառնում ենք, ես պարտադիր ո՞ր ժամն է լինի կինո եմ նայում, այդ պարտադիրը ու ճջոնելա նայում ու մենք իրոք իրար այդ քննարկում ենք։ Մենք չաթում արդեն մի այսքան գրում ենք, արևոնք բնականաբար քնած են, արևոն ու Էմա։ Ու տենց արևոցյան զարթնում եմ, որը սկսում է սուրճով բնականաբար, ու տենց կամաց-կամաց արդեն ըստ օրվա գրաֆիկի դուրս են գալիս տնից գործերով եւ այլն եւ այլն, ու տենց էլի միջև նորից նույն պատմությունը էլ առաջ մեջ։ Իսկ խմբից խոսենք նաեւ, հա, սա անհատական, մենք հասկացանք ոնց է քնում եւ ոնց է արտանանում։ Իսկ խումբը ընդհանուր աշխատանքային առումով երբ է քնած եւ երբ է արթում։ Դե մեր խմբի անունը գիտեք on play, դրա համար մեր խումբը միշտ play վրա է, երբեք չի դադարում աշխատել։ Չի քնում, այսինքն հա կարելի ասել off play չեն քնում, միշտ on play։ Ինքնին գիտեք ինձ շատ հետաքրքիր է, քանի որ խմբից ենք խոսում։ Այ ում շնորհիվ, ում միջոցով դուք համախմբվեցիք եւ ստեղծվեց ձեր խումբը։ Ով էր այն մարդը, ով կարող է, ով ծանոթ էր բոլորիդ, հրավիրեց համախմբեց եւ երբ ստեղծվեց ձեր խումբը։ Մեր խումբը գործում է արդեն 5 տարի, կոնկրետ ինչ որ մի հոգի չի ստեղծել ամեն դեպքում խումբը։ Օրինակ ես այս խումբը եկել եմ իմ քրոջ խնդրանքով Արևոյի։ Եթե չգիտեք, Հարազատ Քուրսար Արևոն։ Դու ես թողել լիֆտի մեջ ուզողա, ճշտամի տնից գնդիվի ես թողել լիֆտում, հա։ Այդպես, դե ծովնու Էման էլ են արդեն ընտանիք դարել, ես ու Արևոն արդեն ընտանիք եք, իրանք էլ ընտանիք դարան, ու արդեն on play անվան տանք, ոչ որ հանդես են գալիս 2 տարի, բայց ընդհանուր խումբը գործում է 5 տարի։ Ահա, նկատիրում ձեռնարկող մարդ ով է եղել։ Ձեռնարկող մարդ հատուկ մարդ չկա, ոնց որ մենք հավաքվել ենք իրար։ Չի եղել, օրինակ դու ասես, հավատացիոմը չէ, ծյոմ ինչ չեմ ուզում ուրիշի ծյոմներ, Էմա չէ, Էմա ինչ չեմ ուզում ուրիշի աղջիկ։ Չէ, իրականում մենք սենց ասեմ, որ արդեն հավաքվեցինք մեր վերջնական այսքան կազմով, մենք հասկացանք, որ մենք արդեն ենենք ինչ որ կանք, ենենք ինչ որ պետք է, որտեղ մենք մի բառից իրար հասկանում ենք, մի բառ, թե բեմում, թե բեմից դուրս, էլի, այսինքն թե մի, դաժե հայացքից սենց նայում ենք, արդեն մենք գիտենք իրար, այդ ինձ թվում է խմբի գլխավոր գրավականն է, էլի, որ այսինքն իրար մեզ չի լինում կոնֆլիկտ եւ այլն, ես սենց բաներ չկա, խումբա բոլորս հավասար։ Քիքա, ես տեսել եմ բեմում աղջիկներին բրդում ես գալիս ես դեմը պարում։ Ես։ Ես բարային մաստեր կլասեր եմ տալիս, բոլորը գիտեն։ Սլեյքը բարուսույցը։ Բալետի վարպետ։ Բալետի բարող եմ արդեն երկար տարին։ Ես իմ ոճերը խառնա ուղղակի, ես ամեն։ Չէ, ես մնակ բալետ։ Ես նա բարուսույցը մաստեր կլասեր եմ տալիս, բայց իրականում չէ, մեր մոտ հենց այդ համերաշխությունը կա, դրա համար այսքան տարի է, 5 տարի է, դժվար է իրականում։ Միգուցե ընտանիք ենք, դրա համար էլ հենց օգնում է դամեզ աշխատանքի։ Մի քիչ խոսենք հանգարում էլ է, ինչ որ տեղերում, բայց զգում ես մեկական մասամբ ընտանիք ենք քանդում արդեն։ Դուք երաշխություն եք տալիս, որովհետև կան մարդիկ, ովքեր չեն եղել ձեր համերգներին կամ չգիտեն, եկեք խոսենք
ասենք թե ինչ եք նաև կարծում։ Մենք pop ժանրի մեջ եւ երգում ենք հիմնականում ակտիվ եւ փորձում ենք պարասնել մեր հանդիսատեսին, ովքեր որ եղել են մեր համերգներին, կփաստեն։ Վստահեցնում եմ։ Այո, որ ունենք չունենք, այսինքն այդ դանդաղ արտասահմանյան գործերից, որ միշտ ասում են լավ մի քիչ դանդաղ չունենք։ Այսինքն տանգո բարելու երգ չունենք։ Չունենք։ Հենց այդ է, որ ինչ-որ մի հատ կարող ենք ունենալ։ Մի հատ, երկու հատ։ Հիմնականում տենց պարային ուրախ Մի խոսքով շեշտը դրված է հենց այդ ակտիվի Շատ հայտնի ու սիրված երգերի լավ որակյալ քավեր տարբերակներ են ներկայացնում Սուրճյան Ոչինչ, որ ես եմ ձեզ ասում։ Սուրճյան հավիրագրել համերգին։ Ես քեզ հրավիրում եմ, ես ուզում եի էլ ես վերջերս այցելել վերջապես մի վայր, որտեղ կարող եմ չաշխատել, ուղղակի պարզապես նստեմ, լսեմ ու պարեմ։ Հա, ընկերներ, գիտեք, հիմա ոչ երեկո է, ոչ առավոտ է, հիմա ցերեկո է, դուք տարբերակ չունեք մերժելու եւ ես պահանջում եմ գեղեցիկ կատարում։ Ասեք եւ մենք դիտենք։ Կենթանի կատարում, պոզիտիվ կատարում։ Նվիրենք հետեւորդներին։ Հաշվառնելով որ ես մարտի ժամ 1-ին արտնամ, իր համար առավոտ։ Հիմա դու կողմից ես կողմից։ Ես արտիստ եմ, արտիստ եմ։ Ես հաշվի կառնեմ։ Եկեք խմբակային մի լավ բան երգենք եւ լավ դրամատուրգություն կփոխանցենք։ Վեցեր սմոլյատ։ Չելուրջ, ես խմբակային եմ ուզում ձեր երկերի։ Կարող պարային շոուց։ Կարանք ինչ որ պարային շոուց, կարանք մեր պարը սովորացնենք, պարենք մեր։ Շոու է կանում չեմ հասկանում։ Շոու է։ Սկիզբից մենք պարը բոլորս պարում ենք։ Իսկ արեք ձերքերով պարեք ու երգեք։ Հա, կարանք ընթացքում համել երգեք։ Ահա, դե խնդրեմ։ Արի սովորացրու եմ պարը։ Կարող մեր երգ հողակի երգել, կրկներքը եւ նաեւ դուք միանա։ Ես ուզում եմ դա պահել երկրորդ հատվածում անակնկալ կերպով սիրուն անցում կատարել, դրա համար ուրիշ բանի երգեք։ Ուրիշ բան Դա մուրժման երկին պետք է երկին։ Հետո ձեր պարը կսովորեցնեք Սուրենին։ Ես առաջարկում եմ երգեք մի երգ, որ ընդհանրապես ձեր ֆորմատով չի ու ձեր երգացանկում չի։ Դիմոզ մեզ պարապել։ Չէ, պարապել չէ։ Չգիտեմ, վերցեք օրինակ Թաթուլի երգացանկից մի երգ եւ Թաթուլից շատ շատ եմ։ Մոտալի երեքով։ Չգիտեմ, կամ մենք բայց մի հատ մտածենք, հա։ Ընդանիք, որ բարձրանում եք բեմ, ի՞նչ է գերքում։ Մենք որ բարձրանում ենք բեմ, ամեն ինչ է։ Մեր երկերն են գերքում։ Հիմա մի երկ։ Հիմա որ բեմ ենք, այսպես խոճապ։ Տեսախցիկի արջև եք, բայց։ Հա, տեսախցիկի մարդնաց չտանջեք, հա։ Չէ, մի ռոպե սակյանքի ու մավեր համերգին կգացի, լի՞ ջան։ Հիմա ժամանակը լավ է, եկել եմ պահանջում եմ, խնդրում եմ բավարար, ժամանակը գնում է։ Հա։ Okay. Take the shackles. Հա։ Չէ։ Ցածրա։ Մատելի երկի։ Take the shackles on my feet so I can dance. Ահա։ Սիրում եմ այդ երգը։ 3 1 2 3. Let's go. Take the shackles on my feet so I can dance. I just wanna praise ya. I just wanna praise ya. You broke the chains, now I can't leave my hands. And I'm gonna praise ya. I'm gonna praise ya. Ու դուք ուզում եք ես չհասնեի, հա, այս սիտուացիա։ Այսքան որ մենք համերգին դրա համար չենք երգում։ Չէ, ինքդ եմ միշտ գալիս ա ես դեր։ Մերա ծախվելով ձեր համերգներին։ Փողերը հետ ուզում հասկանալ։ Լավ, եկեք խոսենք նրանից, ինչպեսին եք դուք Առորիայում, հա, բեմից դուրս ընդհանրապես նախասիրություններ, հա, որովհետև ճիշտ է 4 հոգի, 4-ն էլ նույն գաղափարի շուրջ, նույն երաժշտության շուրջ, բայց ամեն մեկս ունենք նաև մեր տարբեր նախասիրությունները։ Ինչ եք սիրում դուք, ինչով եք բաղվում, պատրաստում եք, չեք պատրաստում, գիրք եք կարդում, չեք կարդում, այսինքն այն ինչով որ Առորյան ասում է բացի բեմից։ Ես ասեմ, հողոնքը փխարում է։ Նենց հումորային սթորիներ են անում, ինչու՞ լինիա ունեն հումորային սթորիների։ Ուզում եի հուշում անել։ Նո, ես կսեմ, լավ, ես կսեմ, ոնց որ Լիան ասեց, հա, քանի որ դե իրար հետևում ենք, գիտենք բնականաբար, հա, մենք միշտ անում ենք հումոր, բայց այդ նես չի որ սցենարային պաստանով կա, միշտ այնց, ոնց որ մեր Առորյան այնց որ այնց հումորի մեջ է միշտ անցնում, այդ reality show են կարում։ Ստորիներով, բայց միշտ այնպես ոնց որ մարդիկ էլ գիտեն, որ միշտ այնպես ուրախ կայտարժիր ու կայտար անձնավորություններ ենք մենք։ Նու, բայց նախասիրությունները, ինչպես նշեցի, ես շատ-շատ սիրում եմ ֆիլմեր նայել, սերիալներ։ Մենք ընդհանուրներից ունենք չափ հատուկ ֆիլմերի։ Դե մի հատ ֆիլմ ասա, որ ամենաշատն է սիրում ու մեր հեռուստատողները։ Օրինակ այս վերջերս շատ ուշացրել էի, չէի դիտել Breaking Bad-ն եմ նայել։ Ես էլ չեմ դիտել, բայց շատ ուշացել։ Գլխիս էի տալիս, որ քիչ եմ նայում, այդ ջուջեն միշտ ասում է նայել։ Ձերն
ասում նայն, ասում կնա։ Ինչ է սեր կոչվում։ Breaking Bad։ Ասովացիաշ։ Բավսեցիաշ։ Հա։ Եվ իս ֆիլմերից դա սերիա։ Ֆիլմերից դա շատ-շատ է, ունեմ նախընտրած, հիմնականում սիրում եմ դետեկտիվ եւ այլ այդ ժանրի կինոներ եմ սիրում։ Օրինակ վերջի այս ֆիլմերից Blonde, հա, ասում են շատ ցած սրտաճանի երկա, Marilyn Monroe-ի մասին։ Հա, չէ։ Սրտաճանի չէ։ Մենք մի ֆիլմերը դիջոնում ենք, դեռ չի եկել, թե եկել է արդեն կինո։ Blonde-ը չէ, Netflix-ի Netflix-ում է, հա, դա։ Ինչ գիտեմ, բայց գահերի խաղը նայել եք այս վերջինը, Dragon-ի։ Չէ, նոր չէ, չէ, նայել, բայց Game of Thrones-ը միանշանակ նայել եք։ Այս նոր սեզոնը նայեք շատ։ Ես միակ մարդն եմ, որ Game of Thrones-ը չեմ նայել։ Ես էլ էի աշխարհում նրանցից մեկով, երբեք չի ասում, ոնց կարա դրակոնների մասին այդ հեքիաթը։ Ես որ ֆանտազիա քան չեմ սիրում։ Հավատա, ես էլ չեմ սիրում, ծյոն, բայց երբ որ պարտադրաբար ինձ առաջին սերիան ստիպողաբար ձեռներս կապեցին ու դրեցին իմ դիմաց, ես հասկացա, որ լույսը բացվում, ես արդեն երկրորդ սեզոնին եմ անցել ու չեմ կարողանում փոխվել։ Շարունակելով մեր առավոտյան ծրագիրը, նրանք ովքեր նորեն արթնացել, հա, ներկայացնեմ, որ այսօրվա մեր հյուրերը on play խմբի մենակատարներն են, Ծյոմը, Ջուջոն, Էմոն, Էմման եւ Արևոն, ով մնացել է լիֆտի մեջ։ Տանը լիֆտի մեջ։ Տան լիֆտի մեջ, ձերտունը ինչպես հասկացանք 4-5 հարկանի առանձնատուն է, դուք հարուստ եք։ Գրովի հեռախոս ունեմ։ Այո, եւ այսքան հա շփվելու ծանոթանալու զատ մենք ունենք հետաքրքիր նորություն, որը պետք է կիսվենք։ Ես կարծում եմ նաեւ երկար սպասված, որովհետեւ բոլորը գիտեն, որ դուք լավ խումբ եք, լավ եք երգում, հավես եք անցկացնում, պարացնում եք, ուրախացնում եք, բայց դուք չունեք ձեր տեսահոլովակը եւ ձեր երգը, որը պետք է ներկայացնեիք հանրությանը։ Հիմա ունեն։ Արդեն առաջին երգ, առաջին տեսահոլովակ on play-ից ինչպես է կոչվում երգը, ով է հեղինակ երաժշտական գործիքավորում, ամեն ինչ պատմեք։ Հիմա իման քանի որ կադրերի բաժնի պատասխանատունն է, իման կպատասխանի։ Դու ես աշխատավարձերը բաժանում։ Այո, չի աշխատավարձերը բաժանում արևը։ Կադրերի հատվածով եմ ման։ Լավ, լսում։ Տեսահոլովակը նկարահանել է ռեժիսոր Տիգան Ավետիսյանը եւ երգի երաժշտություն եւ գործիքավորումը կատարել են Նիգե Գիբյանը, իսկ խոսքերի հեղինակն է Գրիգոր Գյոքչյանը։ Տեսահոլովակի անվանումն է Օլա։ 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 Իրականում այս ճիշտ ասացիր, լիա, որ ես 5 տարի ա մենք գործում ենք, այսինքն ակտիվ աշխատում ենք եւ այլն, բայց չունենք մեր հեղինակային երգը, ու մարդիկ միշտ ոնց որ ասում էին, որ երբ հալնելու, վերջապես հասունացավ այն պահը, մենք հասկացանք, որ եկել է պահը, որ մենք պետք է ունենանք մեր երգը, մեր տեսահոլովակը ու ստարտը տանք, ու քանի որ մենք էլ on play, քանի որ այս անվանումն ա մենք միշտ play-ի վրա ենք, ու միշտ ուրախ ենք մարդիկ մենք այստեղ ակտիվ կատարումներով գիտեն, դրա համար փորձեցինք, որ առաջին մեր ստեղծագործությունը լինի հենց կայֆ, ուրախ, համառային, հա, պարային, չգիտեմ, որպեսզի մարդիկ։ Իսկ մենք ենք ուրախ, այդպես է փորձեցինք երկնել։ Այսօր փորձեցինք, որպեսզի երկնել այդպեսի լինի, ու իսկ պայմանավորված է, որ շատ ռուս կա Հայաստանում, դրա համար օլյա եք դրել։ Չէ, իրականում ես երկի պատմությունը շատ վաղուց ա եղել, շատ երկար, ձգվեց, նո։ Դեռ ամառը պետք է լիներ պրեմիերան, բայց եղան տես դժվարություններ, հետո սեպտեմբերին գիտեք, երկրում իրավիճակ էր, այո, այդ պայմաններից ելնելով շատ ուշացավ։ Այսինքն մենք այդ տան բարձերի հետ կապված ռուսական բանալ էլ։ Մենք կապչունենք ցանկացած։ Իսկ տեսահոլովակը թանկ նկարեցին այս բարձերի բարձրացման հետ կապված։ Այժմ չէ։ Տիգրանը եւս թանկացել է։ Չէ, իրականում այժմ։ Ինչու՞ ուղղակի հետ չէ, այսօր գնել ինչպեսին է, հա։ Մենք դիները բավականին լավ են։ Բավականին այժմ է։ Թանկ է։ Շատ մանյովր ձևով։ Ասում բավական 10000 դոլար։ Դե դոլարը գնազրկվել է այսօր։ Ну, չէ, իրականում այժմ չի։ 10000 մեջ նա։ 10000 մեջ նա։ Ամեն ինչը միասին։ Ես մի քիչ գիտածք եմ իմ տեսով։ Այդ գումարի շուրջը։ Ես ռեմոնտ եի անում, կարող եք տալ, ես տանեի վերանորոգում։ Սուրջան իմանալ մեծ սիրով մենք գրավ կարող ենք դնել ձեր հոլովակ։ Մենք դից մարդ ենք, հասնող ենք, հաստատ փոխանցենք։ Լավ, ես գիտեմ, որ խնդիր է եղել տեսահոլովակի հետ կապված, այսինքն տեսահոլովակը տեղադրել եք, հա, YouTube։ Ահա, չէ, խնդիր չի եղել, ուղղակի գովազդի հետ կապված էր խնդիրը։ Ասեք ոսել։ Ասեք ոսել։ Ինֆորմացիա բոլորը։ Արտյոմը գիտեք ինչ գրեցի։ Աչի մացար ինչ։ Չէ, ինչևէ հիմա ինչպեսինն է, հա, արձագանքները։ Դա է, քանի որ մեզ մոտ առաջին տեսանելակն է YouTube-յան ալիքն էլ նոր էր բացվել եւ այն դե իհարկե կար դժվարություններ, բայց հիմա մենք այդ հաղթահարել ենք Փարքաստո։ Արձագանքները դրական են։ Շատ լավ են, շատ հաճելի է իրականում, որովհետեւ իրականում
մենք ընդհանրապես կոմենտ չենք ջնջել եւ այն եւ այն ու բացական կոմենտներ բացարձակ չունենք։ Շարունակելու եք երկելու հանել տեսահոլովը, հասկացա։ Լավ, իսկ կարող ենք հիմա գոնե կրկին երկից հատված ներկայացնել եւ որքան որ ես եմ հասցրել տեղեկանալ, այսինքն տեսնել, հետեւել ձեր տեսահոլովակներին, դուք ունեք շարժումներ, որոնք որ տարածվել են համացանցում եւ բոլորը այդ երկի այդ հատվածի տակ նույն շարժումներն են կրկնում։ Մենք կարող ենք միասին պարել։ Հա, մենք ընդունակ ենք հիմա։ Շատ հեշտ է իրականում, մենք պարը։ Այո, բալետի մեծ են վարպետ սուր։ Մայա Պրիսեցկայի այդ նոր։ Որտե՞ղ մեր խորեոգրաֆովանս ընենց հրաշք շարժումներ ա դրել, որ բոլորին հասանելի լինի։ Ես լավ տղայ եմ։ Հա, ունես լավ տղայ։ Ճանաչում եմ։ Ունես մեծ ճանաչում։ Այո, դառնա տրենդ։ Մեզ էլ ընդգրկիր այդ տրենդի մեջ, մի քիչ հետ ենք մնացել։ Ուրեմն, քանի որ երկը օլայա, մենք անում ենք առաջի 4 շարժում։ 4 շարժում այսպես։ Օլա, իսկ հետո օլա, օլա, եւ 4 շարժում անում ենք այսպես։ 1 2 3 շարժվում ենք։ Լավ։ Բայց հիմա երկը ո՞նց անենք։ Հիմա երկի եք։ Նայեք, շատ հեշտ է, Էմմա, քանի որ ես ամենաշատը դու ես զարթնել, դու ձայն ու։ Առաջին նոտան դու։ Առաջին նոտան դու։ Ասա օլա։ Նրան ասա օլա։ Ասա օլա։ Մի գողել սիրտլա։ Ասա օլա։ Նրան ասա օլա։ Ասա օլա։ Մի թողել սիրտելա։ Այս շատ հեշ, շատ հեշ։ Ես լող չունեմ։ Ասա օլա։ Նրան ասա օլա, ասա օլա։ Ասա օլա, մի թողել սիրտելա։ Դե ընկերներ, ընդունեք մեր անկեղծ շնորհավորանքները։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Շող ձեզ մեծ հաջողություն բերի, դուք YouTube-ով կարող եք ձեզ դիտել։ Գիտեմ, որ ուզում եք տեսնեք ինչպես է անցել ձեր հաղորդումը, դուք կարող եք 21 TV YouTube-յան պաշտոնական կանալիքում դիտել ձեզ, լսել ձեզ եւ հպարտանալ ձեզանով։ Նայեմ շատ լավ, շնորհակալ եմ։ Մենք ժամանակ ունենք, ես մի հարց եմ։ Քեզ համար միշտ ժամանակ ա, դու բալետի մեծ ես։ Բալետի վաստակավոր արտիստ։ Շատ լավ, ես գիտեմ, որ անկախ նաեւ խմբից դուք աշխատում եք մյուս արտիստների հետ, շատ տաղանդավորելի արտիստների հետ։ Ես գիտեմ մի շատ լավ իրականություն, որ եթե դու կարողանում ես աշխատել արտիստի հետ եւ բեք վոկալ երգել, նշանակում է դու աբսոլյուտ նիկ ես, նշանակում է դու ավելի ուժեղ սլուխ ունես եւ երաժշտական տվյալներ, քան նույնիսկ հենց տվյալ երգիչը։ Չեմ ուզում առնել տամ, ընդհանրապես եմ ասում։ Այս դեպքում, հա, ոնց է ավելի հեշտ աշխատել արտիստների հետ, իրանց հետ ավելի հեշտ աշխատել, թե մենք մերոնցով ավելի հեշտ աշխատում։ Նո, ինքը իրականում տարբեր է նրանով, որ օրինակ բեք վոկալ ասվածը, նայեք, բոլորը երգում են, կարող են երգիչ ոնց որ երգ-երգի ինչ-որ ասել։ Այո, բայց բեք վոկալիստ չեն կարող։ Այդ բեք վոկալը կամ տրված է մարդուն, կամ տրված չի կարող։ Առավելությունների շարքում ընթացքում զարգանալ։ Նո, իրականում բեք վոկալ Հայաստանում ցավոք սրտի շատ քիչ են երգում, այսինքն ես շատ քիչ մարդ գիտեմ, ովքեր կարողանում են երգել բեք վոկալ, որովհետև այստեղ այդ շկոլան ավելի քիչ է զարգացած, նո օրինակ Ջուջոյնս մոտ շատ զարգացած։ Նո, իմ այնքանով է հեշտ եղել, որ մենք մանկուց 6 տարեկանից երգում ենք հենց խմբում Նայր Գուրջինյանի մոտ, այսինքն խմբային այդ կուլտուրան զարգացած է միշտ եղել մեր մոտ, դրա համար ոնց որ մեզ շատ հեշտ է դրվել, հա, ինչ որ հատուկ դժվարություն չի եղել, դրա համար ես եմ եղել, երկել եք միշտ 6 հոգով, 7 հոգով, այսինքն բազմազանությունը մանկուց մեր մեջ եղել է։ Հա, այդ օրինակ Գուրջինյանի շկոլան հատուկ է, ես օրինակ չեմ անցել այդ շկոլան, բայց ես ոնց որ աստված տվել է ինձ այդ շնորհքը, որ կարողանեմ ինքնուս, կարողանեմ, հիմա արդեն եմ անել այ երկում։ Հիմա արդեն եմ անել։ Ու որտեվ հա օրինակ հիմա արդեն զարգացրած է։ Ահա, փորձի ունեցել կարելի ասել, բայց արդեն, քանի որ հիմա էլ են խմբով երկում 4 հոգով։ Ահա, 4 հոգով էլի ցայներով ցած դնում են։ Ու ինքը իրականում հաճելի բան է, ես շատ եմ սիրում, մենք բոլորս ենք սիրում, որտեվ հենց արդեն մեկը երկում է, մենք միշտ փորձում ենք ձեները գտնել։ Ու հաճելի է, իրականում աշխատում ենք այն արտիստների հետ, ում որ սիրում ենք, ասենց ասեմ, ում հետ որ իրականում իրոք ցանկանում ենք աշխատել։ Այո։ Գեցեք, ձեզ մաղթում եմ նորանոր հաջողություններ, որը իր մեջ ներառում է եւ նոր տեսահոլովակ, նոր երգ եւ նոր համերգային ծրագրեր, նոր համագործակցություններ եւ ինչու ոչ նոր հրավերներ, թեկուզ նաեւ Հայաստանից դուրս։ Եվ հիշեցնենք, որ on play-ի կատարումներին եւ համերգներին կարող եք ներկա լինել, եթե
հետևել մեր Instagram-յան Instagram-յան եւ շատ ուրախ ակտիվ անցկացնում եք եւ լավ դրական էներգիա եւ տրամադրություն եք փոխանցում այցելուներին, դուք իսկապես լավն եք, ձեզ մաղթում ենք լավ օրվա շարունակություն։ Հյուրընկալության համար ու շատ հաճելի զրույցի համար։ Ձեզ էլ շատ մերսի, որովհետև լավ տրամադրություն առավոտյան շատ լավ է, երբ որ գալիս են հյուրեր ու ունեն լավ տրամադրություն եւ սիրուն են, տաղանդավոր են, լավ հյուրընկալություն են ներկայացնում։ Իսկ կարևորը, շնորհակալություն ձեզ։ Ձեզ նույնպես։ One play, on play ներողություն, միացու, հա։ Կարող ասես one, միակն են, առաջինն է։ One on play, one and only on play։ Մի խոսքով, թող ձեր ներսը, եթե երգում է, եթե ձեր հոգին երգում է, ապա բարձրացեք նրա ձայն, ինչպես էստեղ անում են ստանդարտ հրաշալի մարդիկ, որովհետև այդ հոգու ուրախ երաժշտության ձայնը կարող է վարակել բոլորին, ինչպես մեր տրամադրությունն է վարակում ամեն առավոտ ձեզ։ Հատկապես քո տաղանդը, որ վարակում է մեզ եւ մեր հյուրերին։ Սիրելի հեռուստատ դիտողներ ջան, անչափ շնորհակալ եւ զգացված ենք, որ ձեր առավոտները վստահում եք մեզ եւ ամբողջ եթերի ընթացքում մեզ հետ եք լինում։ Չենք մոռանում ես հետեւել YouTube-յան պաշտոնական ալիքում բաժանորդագրվել եւ հաղորդումների տակ թողնել դրական մեկնաբանություն, որովհետեւ մենք միայն դրականն ենք արթում։ Իսուր ջանքեր մի գործադրեք, որովհետեւ բացասական բան գրելու համար։ Չենք էլ ջնջում, չենք էլ կարդում առհասարակ։ Մատով փակում ենք արդեն։ Այո, մենք քաղցր մարդիկ ենք, սիրում ենք քաղցր, գնահատում ենք քաղցրի լավագույնը, ինչպես նաեւ գնահատում եւ շնորհակալություն ենք հայտնում մեր քաղցր հովանավորին Սովրանո ընկերությանը, որը ներկայացնում է Սորինի ապրանքանի Հայաստանում արդեն երկար տարիներ, ունի իտալական որակ, առանձնանում է պնդուկի միջուկով կոնֆետով, ունի եւ գունավոր փաթեթավորումներ աչքին հաճելի եւ նաեւ տոնական առիթների համար նախատեսված գեղեցիկ փաթեթավորումներ։ Իսկ ես շատ եմ սիրում ուտել ու համեղ բաներ ուտել, դրա համար ես էլ ուզում եմ ասել, որ enjoy տրամադրությունը միշտ բարձր է, որտեղ դու կարող ես ընդ գտնել ամենահամեղ ուտեստները եւ նախուտեստները եւ հետոյ ուտեստները եւ վաղվա ուտեստները, մի խոսքով լավ տրամադրությունը, լավ մարտիկ ու լավ սպասարկումը հաստատ ձեզ կողջունեն այնտեղ։ Հաջողություն։ Լավ մնացեք։